Եվս մեկ անգամ բարի լույս երել երուսայտողներ, մենք վերադարձանք առավոտ լույսոյի տաղավար եւ կարեւոր առաջինով ուզում ենք հիշեցնել, որ արդեն հերարցակվում է նաեւ Ամերիկայում, որովհետեւ այսօրվանից առաջին ալիքը Ամերիկան արդեն իրականություն է եւ մեր ամերիկաբնակ հայրենակիցները հնարավորություն ունենալու հետեւելու առաջին ալիքի բոլոր կրթական ճանաչողական մշակութային թողարկումներին ադապտացված իրենց ժամային գոտում։ Նաեւ արտադրվելու են իհարկե նոր հաղորդումներ հատուկ առաջին ալիք Ամերիկա համար եւ այս պահին ունենք հնարավորություն կապ հաստատել առաջին ալիք Ամերիկայի խորհրդի անդամ Կարբիս Թիթիզյանի հետ։ Մենք ասենք բարի լույս պարոն Թիթիզյան, բայց բարի երեկո նաեւ ամերիկաբնակ հայրենակիցներին։ Ինչպե՞ս եք։ Լավ, լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհավորում ենք բոլորիս, այսօր կարևոր օր է հեռուստատեսության պատմության մեջ։ Արդեն հասցրել եք հեռուստացույցով դիտել առաջին ալիք Ամերիկան ու հետևել մեզ։ Նախասեմ, որ աննախադեպ նախակից ասի, սպիրտն ու հայրենիքը գամրջել մի խոսքով։ Եվ ես հուսամ, որ ամենը շատ աշխատանք կգտանինք հայաբախմանության գործոն ու կերխնդիրը լմբերասմանի մեջ, որդև շատ կարևոր կաղութ է, այսօր ես գործեն բոլոր բուսակությունները, միությունները, միջազգային, մարզական, բարեգործական, եկեղեցի, դպրոց եւ այլն այնքան շատ է, որ կարողանա հանրայինը այս բոլորին խոսքը առնե եւ սպրե ամեն կողմ, որ պետք է, առանց բացառության։ Կարևորը իհարկե հայապահպանությունը, լեզվի պահպանությունը, մշակույթը եւ ինչպես ընդունվեց հանրության կողմից առաջին ալիք Ամերիկան։ Շատ ես այսօր դիտեցի բավական, այո, բզիկ տեխնիկական խնդիրներ կար, նորմալ է, բայց մենք շատ ուրախ ենք, ընդանյոք նայում ենք, որոշ ցանկեր արել եմ ընկերներուս, բոլորը ուրախ են, որ պիտի կարողանան ուղղակի կապնվել Հայաստանի հետ, պիտի կարողանան իրենց խոսքը հարցազրույցներում միջոցով փոխանցել, դա կարևոր ֆակտոր է այս բանի մեջ։ Անշուշտ ամեն ինչպես դուք ասիք, ես էլ ասեցի, մեր մեջ պետք է հային արթնացնել, մեր մեջ պետք է հային մշտարդում բաղել, այդ եթե կարողանա հանրայինը անել, անիշ որ մույս ժամերը չեն կարողանում այդ կանեն, դա մեծ գործոն է։ Այո, եւ երևի թե խոսում ենք հայապահպանության մասին, մշակույթի լեզվի պահպանության հային արթնացնելու, բայց նաեւ սա յուրահատուկ կամուրջ է դառնալու հենց միասնականության սկզբունքով։ Հույս ունենք, որ այս առումով եւս առաջին ալիք Հայաստանն, առաջին ալիք Ամերիկան կապահովեն այդ միասնականությունն ու կապը օվկիանոսից այդ կողմ եւ այս կողմ։ Ամենամեծ կարևորը կապը հաստատելը, ես որպես փոքր մասնիկ մեր խորհրդի միասնապար մեր խորհրդի անդամներով ամեն ինչ բիզանենք, ծրագրենք, որ նոր ծրագրեր մեջտեղ բերենք այդ նույն նպատակը հաղթահարելու համար։ Իրականում, պարոն Թիթիզյան, ձեր ներդրումը մեդիայի կյանքում եւ հատկապես Սփյուռքում շատ մեծ է եւ հետաքրքիր այս առումով ձեր դիտարկումը առաջին ալիք Ամերիկայի կարեւորության մասին, հետագայում արտադրվող հեռուստակոնտենտի կարեւորության մասին։ Ես որպես բարձ մարդ ամենը շատ հանրայինին, օրինակ կդիտեմ երկերկոսը, կամ ուրիշ որոշ հայտակներ, որ հիմա չեմ հիշում բոլորը, ուշ է ժամս, ստեղ կբախսի այդպիսի մշակութային ծրագրեր, որոնք մեր մեջ կարտնցնեն ազգային ոգին։ Փոփը կարևոր է, բայց ջահելներու համար կարևոր է, իրենց պետք է ներգրավել մշակութային կյանքը, շո բիզնեսը պետք է ամբես օգտագործել աս կողմի, աս ապի մեջ, որ կարողանանք ամերիկայի ներգրավել, եթե ոչ մեր գործը անիմաս կտարի։ Ամերիկայերը ներգրավող չկա այսօր, եւ հսկայական տիպը։ Մենք չկարծենք, որ այստեղ միան լիպանահայ կամ հայաստանցի կամ չգիտեմ իրանահայ կա, մեծ տվով ամերիկայեր կան, աշխատանք պետք է դարվի հատուկ։ Ես միտի աշխատիմ ընկերներուս հետ, իմ մույս անդամներուն հետ, որ ծրագրեր մշակենք, հրավիրենք իրենց, կան մասնակցին, իրենց կարծիքները տան,
Իհարկե մենք էլ քաջալեր ենք այդ բոլորը։ Եվ նշեցիք, խորհրդի անդամների հետ քննարկումներ են լինում, արդեն երևի թե ավելի հաճախ։ Հեռուստակոնտենտի մասին հարցին կրկին անդրադառնանք, ի՞նչ նոր նախագծեր եք պլանավորում նկարահանել Միացյալ Նահանգներում, եւ արդյոք մենք հայաստանաբնակներս հնարավորություն կունենանք դիտել այն արդեն առաջին ալիք Հայաստանի եթերում։ Ես կարծեմ հնարավորությունը կունենանք, թե ինչ ենք ծրագրել, պատրաստ չեմ գծերը բացելու, բայց մեր շեշտը մի դրվի հայաբանանքի մեջ, մեր շեշտը մի դրվի ամերիկա հայերը ներգրավել, որ մասնակից դառնան, իրենց գարձիկները փոխանցեն հանրայինի միջոցով Հայաստան։ Ադիգա բիտա մեր ամենամեծ դեր նոր ենք սկսել։ Մի շաբաթ ազիվ հանդիպել ենք մեկ երկու անգամ զումով, բայց հաջողակի շատնան մեր հանդիպումները։ Շուտով արդեն հայտնի գլա, թե ինչ պիտի անենք։ Այո, մեծ աշխատանք է առջևում, բոլորիս մաղթում ենք հաջողություն, համբերություն ու իսկապես շատ ճիշտ նպատակով ենք մեկնարկում առաջին ալիք Ամերիկան, հայապահպանություն, հային արթնացնել, ինչը շատ կարևոր է, եւ մշակույթի ու լեզվի պահպանությունը նույնպես, ու եւս մեկ անգամ առիթից օգտվելով ողջունում ենք ամերիկաբնակ մեր հայրենակիցներին, անպայման հետևեք առաջին ալիք Ամերիկայի եթերներին, մշակութային, սոցիալական, տարբեր կրթական նախագծեր ենք ներկայացնելու ձեզ, թե Հայաստանում արտադրվող, թե արդեն հետագայում նաև Միացյալ Նահանգներում արտադրվող հետաքրքիր նախագծեր։ Բարձրացնենք, շնորհակալ ենք շատ, որ միացաք մեզ, ձեզ արդեն մաղթում ենք բարի երեկո, բարի ուշ երեկո։ Բարի գիշեր։ Կամ բարի գիշեր։ Հաջողություն բոլորիս, հաջողություն։ Հրաշալի է, շատ կարևոր շրջան է սպասում, ստեղծագործական նոր հաջողություններ ենք մաղթում առաջնալիք Ամերիկայի թիմին, իսկ մենք շարժվում ենք առաջ։